շատ կներեք, մենք կարողանանք նախաձեռնողների հետ խոսել ակցիայի նպատակների մասին, ինչ որ մեկը կցանկանա։ Տիկի Մարտիրոսյան, դուք եք չէ՞ ցանկացել, որ հավաք բողոքի ակցիա կազմակերպել նպատակների մասին, առավել մասին նախ առաջինը ձեզով ասել, որ գաք, սկսենք դեղից։ Մենք լուսաբանում ենք, սա մեր իրավունքն է, մեզ չպի իրավունքն է։ Մենք դուք հանրային տարածքում եք, դուք ասեմ, հարց տվեցիք, ասեմ, մեր բուն նպատակը այն է, որ մեր երկրում նկարահանում են ֆիլմեր, ֆիլմ ավելի ճիշտ, մի հատ ոմն չկայացած մի հատ անձնավորություն։ Ձեր կարծիքով։ Հա, դա իմ կարծիքով ու մնացած բոլորի կարծիքով։ Տիկի Մարտիրոսյան, ժամանակին դուք նաև շատ հայտնի արտահայտությամբ եք հիշվում հանրության մոտ, որ գերիներին Ադրբեջանում շատ լավ են պահում վերաբերվում, արդյոք այս ձեր դիտարկումները նաև այդ համատեքստում կարող ենք դիտել։ Ես ասել եմ այդ դրվագի մասին, հա, ու անգամ դրա հետ կապված բանավեճեր էլ ա եղել, որ մասնատված ա եղել իմ խոսքերը, այսինքն ես ուրիշ մեկ այլ բան եմ ասել, ուրիշ բան մասնատել են, խոսքը կտրել են ու տենց ցուցադրել են։ Ես ցավում եմ իհարկե, որ այդ լրագրողը հիմա մեր ոլորտի մեջ է աշխատում, հա, ցավում եմ շատ, ինքը դրա համար էլ ա պատասխան տալու, այդ մասնատելու համար։ Մեր միակ հիմա բուն թեման այն ա, որ մենք չենք ուզում, որ մեր երկրում նման, չգիտեմ, ասենց սուտ ինֆորմացիաներով բան տարածվի։ Իսկ ժողովրդավար երկրում ինֆորմացիայի ազատություն, խոսքի ազատություն, այդ տերմինները ձեզ ճանաչ չեն։ Հիմա որ մենք թույլ ենք տվել, ատելության քարոզը սև ու սպիտակի բաժանումն է, ներեցեք։ Հիմա որ մենք թույլ ենք տվել ժողովրդավարություն, ուրեմն սև ու սպիտակի բաժանում, ես հիշում եմ 2018 թվականից է սկսվել։ Վերցնեք ֆիլմից, առանձին ուսումնասիրեք, կտեսնեք, որտեղ ատելության։ Դուք նայել եք ֆիլմը, ոչ վերջ չեք նայել։ Մենք նայել ենք, չեք հավանել, այսինքն ֆիլմը լավ ու էկրան բարձրանում։ Ասենք դուք պատկերացնում եք, լավ, մենք մի հատ հենց դնենք ամեն ինչը մի կողմ, հա, դնենք ով ումա սատարում, ովում աջակիցն է, այդ ամեն ինչը դնում ենք կողքի։ Դուք պատկերացնու՞մ եք հիմա թուրքը, նույն Ալիևը այնտեղից նստած նայում է, թե մի հատ կակոնի բույս չկայացած ռեժիսոր, որը որ ֆինանսավորվում է 30 տարի թալանվածներով, ու նկարահանում է կինո, ինչ որ մի հատ ֆիլմ է նկարահանում, դուք պատկերացնու՞մ եք։ Այսինքն ձեզ դուր չի եկել, որ իշխանապողության կոչեր են հնչել ֆիլմում, կամ իշխանապողության մասին է ֆիլմը։ Դուք տեսել եք, դուք այդ հատվածը տեսել եք, այդ ես ձեզ եմ էլի հարցնում, ես հարցեր եք, ուրեմն մոտավոր իմ տեսածով ասեմ, ինչ եմ տեսել այդ 2 րոպեում։ 2 րոպե եք նայել եւ դա եք հասկ։ 2 րոպե։ Դե դա էր անոնսը։ Այսինքն 2 րոպեով կարծիք եք կազմել Տիկի Մարտիրոսյան։ Բայց հենց այդտեղ ասում են, ուզում եք դնեմ, դուք էլ նայեք, դուք էլ կտեսնեք, որ այնտեղ վարչապետի անունն է շեշտում, մի հատ չկայացած մեկը։ Այսինքն ոչ մեկ իրավունք չունի վարչապետի անունը տալ։ Բայց նման ձևով նման ատելություն ձե։ Լավ, ի վերջո դուք ասել եք, որ պիտի վառեք պաստառները եւ անցնեք ռեժիսորներին եւ հետպիսի կոչեր են հնչել ռեժիսորին եւ ես այդ կարող է, չգիտեմ, ձեր կամ մնացած լրատվականների սուտ տեղեկությունն է, ամեն դեպքում ինձանից հաստատ վարվել չի եղել, եթե ես ուզենամ ճղել, ոնց որ ճղել եմ Քոչարյանի պլակատը։ Այստեղ ինչքան է մնալու Տիկի Մարտիրոսյան։ Այնքան ինչքան որ պետք է, հաստատ հասնելու ենք մենք մեր նպատակին, այդ ֆիլմը չի նկարահանել։ Իսկ ինչու, իսկ ինչ ձեր աջակիցները դեռ գալու են այստեղ, որտեղ գալու են։ Այսպես ուրիշ տեղ են գտնվում, մենք էլ գնում ենք միանանք իրենց։ Մենք էլ գնում ենք միանանք իրենց։ Որտեղ են։ Դե դա արդեն չենք ասի, ինչի համար պիտի ասենք։ Հասկանալի է։ Եղավ։ Շնորհակալություն։ Ճիշտ։